Ասեք ո՞նց եք գնահատում քաղաքի ապահովությունը։ Շատ վատ։ Սարսափելի վատ։ Թեմայա դժան։ Այո, դա խոսալու բան չէ, քան ահավորը։ Ահավոր վիճակա։ Շատ վատ, ահավոր վատ։ Բարձր արկ շենքում ենք ապրում։ Աղբը իջնում է իր այդ խողովակով ներքև, կուտակվում այնքան, մինչև վերելակի մեջ չես կարողանում բարձրանալ տուն հոտից։ Շորերը ինքը շնչառությունով, եթե մի քիչ էլ հիվանդ մարդ լինի, հաստատ չի հասնի վերելակով։ Օրերով աղբը տեղում է։ Շատ վատ։ Անպայման։ Արնետներին տեսել եք երբևիցե հյուսիսային պողոտայի։ Կարծում եմ էլ հարց չկա։ Շատ վատ։ Ինչու՞։ Չորս կողմը աղբա ուտակված։ Ո՞նց է գնահատում քաղաքում աղբահանությունը։ Առայժմ լավ չեմ գնահատում։ Ո՞նց է գնահատում քաղաքում աղբահանությունը։ Վատ, շատ վատ։ Որ նայեք աղբամանները կհասկանաք։ Քայլ երկրորդ, մաքրելու ենք։ Եվ քայլ առաջին, հաղթելու ենք ձեզ հետ միասին։ Քայլ արա Երևան,